Նախարարացի մասին, իմ հարազատ տարբերակության ֆակուլտետի ուսանողները կարծեմ դպրոցականներն են, Նիկոլ Փաշինյանին չիմանալը չի նշանակում, որ Արագածին նվիրված հայկական պոեզիայում բանաստեղծություններ չկան, ում հարցրեցի միջանցքում, ու Արագած Ալմաստ Վահան, չէ, ոչ միայն, կան Սիլվա Կապուտիկյան, կա Համոսարյան, կա իմ սիրած Հովհաննես Շիրազն է, Հանճարե Խելագարը, Ախպերան ամբողջ ազգերին, թե չթողնեն թուրքի ընկերին սրբություններն իմ հայկական խելքի կգամ պետ միանար Արարատներն Արագածին, ոնց մոռանամ շղթայվածին, ամեն դեպքում, չիմանալու մասին, գիտեք, այս 5 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանի կողմից եղել են արցախյան բանակցությունների մասին այնքան հայտարարություններ, որ վաղը գիտական աշխատանքի նյութ կարա դառնա, և իրականում այնքան խճճված է Նիկոլ Փաշինյանը խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի բանակցային պրոցեսի սեպտեմբերի 2-ի 91 թվականի Արցախի Հանրապետության հռչակման հռչակագիրն է, կհիշեն շատ-շատերը, 19 թվականի սեպտեմբերի 2-ին Նիկոլ Փաշինյանը ֆեյսբուքյան իր էջում շնորհավորեց այդ օրվա առիթով, նշելով, որ այսօր Արցախի անկախության օրն է, Արցախի Հանրապետությունը 28 տարեկան է, և նշեց, որ այսօր Սովետական Ադրբեջանից Արցախը անկախության օր հռչակեց, այդ օրը ինքը նշանակում է, որ անկախության օրը չի սեպտեմբերի 2-ը, Հանրապետության հռչակման օրն է, անկախությունը հռչակվել 91-ի դեկտեմբերի 10-ին, 20 թվականին շատ ավելի պայթեց Նիկոլ Փաշինյանի գրառումը, որտեղ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այսօր Արցախը անկախացել է խորհրդային միությունից, լրիվ հակառակ բան, այնքան իրար ամերս բաներ եղել, նույնիսկ 21 թվականի Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը Մինսկի խմբի համանախագահը ստիպված եղավ պաշտոնական հարցազրույցով ասել հայ ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանի ասածը հալած յուղի տեղ մի ընդունեք, Արցախի կարգավիճակի հարցը միշտ քննարկվել է առաջնային, շատ երկար չեմ ուզում չարաշահել, բոլոր հարցվողների պատասխանողների ժամանակը չէիք սահմանափակում, բայց ես սահմանափակվեմ, իվերջո հարցս հետևյալն է, այս բոլոր տարբեր իրամերջ հայտարարությունների ինքան խուճուճ բաներ կա, ասում եք ու ասում, մի օր ասում եք, հաջորդ օրը արդեն մոռանում է, գնացում է, հաջորդ օրը մյուսն է ասում, իվերջո ուզում եմ հասկանալ, ցանկացած պաշտոնի եկած մարդը ինստիտուցիոնալ հիշողության համար պետք է խորհրդակցի նախկինների հետ, մինչև հիմա ինձ հայտնի մի հայտարարություն, 19 թվական 23 հունվար, երբ ասել եք, որ Ալիևի հետ հանդիպմանը քննարկել ենք բանակցային գործընթացի պատմության հետ կապված հարցեր, այլ մարդ կա պաշտոնյա նախկին դիվանագետ, բանակցության պրոցեսին մասնակից, որոնց հետ այդ ամբողջ բանակցային պրոցեսը քննարկվել է, պարոն Մանուկյան, իրականում շնորհակալ եմ հարցի համար, որովհետև պետք է խոստովանեմ, որ ճիշտ եք ասում, բայց մի նրբությամբ, դա իմ մասին չի, դա մեր մասինը, ասեմ ինչի, որովհետև դուք շատ դիպուկ հիշատակեցիք Արցախի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրը, անկախության հռչակագիրը, հիմա եկեք արձանագրենք, 1990 թվականին, 89 թվականին Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի ազգային կամ մարզային խորհուրդը, անունները կխառնեմ, մարզային խորհուրդը համատեղ որոշում ընդունեցին Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի ինքնավար Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերամիավորման մասին, սա 89 թվականն է, 1990 թվականին Հայաստանի Գերագույն Խորհուրդը ընդունում է անկախության հռչակագիրը, հղում անելով 89 թվականի Գերագույն խորհրդի և ԼՂ մարզ խորհրդի համատեղ որոշման մասին, սա 90 թվականն է, 91 թվականին Լեռնային Ղարաբաղը հռչակում է անկախություն և անում է հանրաքվե, հարց, ումից էր անկախանում Լեռնային Ղարաբաղը, հա ճիշտ եք ասում, բայց ասում եմ, դա իմ պրոբլեմը չի, դա մեր պրոբլեմն է, որովհետև ոնց որ այդ մեր մասին է, որովհետև մենք միավորվել ենք,
մեկ անկախացել ենք, մեկ Հայաստանից ենք անկախացել, մեկ Ադրբեջանից ենք անկախացել, մեկ Սովետական Հայաստանից ենք անկախացել, մենք չենք անկախացել, մեկ Լեռնային Ղարաբաղը բանակցել է, մեկ Լեռնային Ղարաբաղի տեղը բանակցել է Հայաստանի Հանրապետությունը, մեկ ընդհանուր պետություն ենք ունեցել, մեկ Մեղրին տվել ենք, ուզում ենք տայինք Ղարաբաղը վերցնեինք, մեկ ասում ենք մենք Ղարաբաղը չի եղել Ադրբեջանի կազմում, հաջորդ պահին ասում ենք Ադրբեջանի հետ պետք է քննարկենք, թե Ղարաբաղի կարգավիճակը ոնց պետք է որոշվի։ Հա ճիշտ եք ասում, բայց էլ եմ էտ ասում։ Ինչ վերաբերվում է քննարկումներին, Լեռնային Ղարաբաղի իշխանությունը ամբողջությամբ իմ բոլոր քայլերին եղել է տեղյակ, բոլոր քայլերին։ Եվ էլի եմ ասում, ես նույնիսկ բանակցային փաթեթները փոխանցել եմ Լեռնային Ղարաբաղի իշխանությանը։ Երկրորդը, ես վերջերս մի պաշտոնյա ասում եմ, ես այն ժամանակ ուզում էի բան անեի, առաջարկեի, որ ես աներ, թող առաջարկեին։ Ես ավելին ասեմ, հիմա թող գրավոր գրեն և հրապարակեն այն, ինչ որ այն ժամանակ ուզում էին առաջարկեին։ Չեն անում, գիտեք ինչի, որովհետև այդ իրաց գրածը այնքան է, այդ նույն հարցերն ա բերելու։ Դրա համար էլ չեն անում։ Լիարժեք ընդունում եմ, որ ճիշտ եք ասում։ Եվ ըստ էության ես էլ այսօր էտ ասում։ Իմի չայլոց ասեմ, բանից հետո, պատերազմից հետո, 2020 թվականի ապրիլին, ես նույն զեկույցի ժամանակ, ես այդ բոլոր հարցերի մասին անդրադարձել եմ և մանրամասն խոսել, 21 թվականի ապրիլին։ Արձագանք։ Մի մինոկ կինոյում ատ արտահայտություն կա, ես լուշ է, այդի ժիգուլի կրուցեցը, այդ բոլոր պրոցեսներին ես ականատես եմ եղել, նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյան հայկական ժամանակի թերթի խմբագիրը, որ այդ ամբողջը խորի մաստորեն չհասկանար, դա Նիկոլ Փաշինյանի անձնական պրոբլեմն է, մեր ժողովրդի դժբախտությունն է եղել, որ Նիկոլ Փաշինյանը 19 թվականին և 20 թվականին լրիվ տարբեր կերպ անցյալ է 91 թվականի սեպտեմբերի 2-ի Արցախի անկախության հռչակման փաստաթուղթը, որը ողբերգական հետևանք ունեցել Արցախի և Հայաստանի հանրապետությունների նկատմամբ։ Նայեք, որպես տեղեկություն, դուք նույնիսկ չեք էլ պատկերացնում, թե խորհրդային Հայաստան ումից անկախացել, 91 թվի թերթ կտամ, հետո ծանոթացեք, Ալմատայի հռչակագրով ոչ թե անկախացել են խորհրդային միությունից հանրապետությունները, այլ կազմավորվելով անկախ հանրապետությունների համագործակցությունը, խորհրդային միությունը դադարել է գոյություն ունենալ։ Ամբողջ գաղտնիքը այդ մանրուկների մեջ է։ Ես հասկանում եմ, Հայաստանում շատ խմբագիրներ կան, որ ամեն ինչ մի քիչ ճիմացել են, կարծել են իրանք ամեն ինչ գիտեն, իրանք կարան շատ թույն գլխավոր խմբագիր լինեն։ Գլխավոր խմբագրի աշխատանքի, վատ աշխատանքի հետևանքը թերթի հեղինակության հետ է կապված, բայց տվյալ դեպքում վարչապետի պաշտոնը զբաղեցնողի թերի գիտելիքների հետևանքը անդրադառնում ամբողջ ժողովրդին։ Իմիջիայլոց ասեմ, հետո թղթերը կուղարկեմ, այդ որ հայտարարում եք դավաճանություն եւ այլն, ըտես մի հայտարարություն 20 թվականի դեկտեմբերի 28-ին հանրային հեռուստատեսության եթերում եք ասել կոնկրետ մարդու մասին, որ պայեստի ձենք թույլ չի տվել, 23 թիվն է քնչական կոմիտեն ասում է այդպես փաստ չկա, 3 տարի ամբողջ հայ ժողովրդին հայտարարել եք զենքի պայեստը լիքը, կամավորները ձեզ ասել են, թե դռները չէին թողում բացեն, որ զենք վերցնեն, ու ասում եք կոնկրետ անուն կա, անուն են տվել, 3 տարի քնչական կոմիտեն մարդ չի կարած է գտնի, այդպես օթի մեջ անուններ ասելով, փաստեր ասելով, այս ժողովրդի ռոպեն մեկ մղելով, ժողովուրդ ձեզ դավաճանել են, դեռ ելույթ կունենամ դավաճանության մասին կխոսեմ։ Շատ լավ, պարոն Մանուկյան, ես հիմա չհասկացա այդ խմբագրի մասին, որ տենց ասում եք, հիմա դուք որպես պատգամավոր եք հարց տալիս, թե որպես նախորդ նախկին էլի գլխավոր խմբագիր, բայց էական չի, ես ինչ էի առաջարկում, ես հիմա անկեղծ ասած ուզում եմ ձեր ասածից դուրս բերել ռացիոնալ ինչ-որ բան, բայց տեսնում եմ, որ քաղաքական աղմուկը ձեր ասածի մեջ ավելի շատ է, հիմա ես ասում եմ, լավ, դե դուք ասեք, ամեն ինչ տեղյակեք, ասեք 91 թվից ումից էր անկախանում Հայաստանի Լեռնային Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղ ումից էր անկախանում,
երկու անկախության հռչակագրից, համատեղ համատեղ որոշ դե գրածա մեջ բերեիք, բայց ինչ դե դրա համար Պամանուկյան, հիմա լավ, մի րոպե, Պամանուկյան, դուք հերիքի ժամանակ անցաք, կներեք, տեղից եք։ Բայց ես ասում եմ, ավելի լավա, ինչ էի ասում, ավելի լավ, դուք քաղաքական գնահատականներ տվեցիք, լավ արեցիք, ձեր իրավունքն է, եթե գրածա, այդ գրածը մեջ բերեիք, մենք էլ կլսեինք, բոլորն էլ կլսեր, հանրությունն էլ կլսեր։ Շնորհակալություն։ Կամ հա, այդ շատ ճիշտ բան եք ասում, շատ ճիշտ բան եք ասում էլի, այդ բոլոր մարդիկ, ովքեր տեղյակ էին, թող գրեին, ասեին, հա, դու չես հասկանում, քայլ մեկ, քայլ երկու, քայլ երեք, քայլ հինգ, կամ արի հանդիպենք, մենք քեզ ասելու բան ունենք, թող ասեին, խիչեն ասե, կարա մեկը բացատրի։ Համանուկյան, խնդրում եմ, ասում եմ Վարդան Օսկանյանը, թե այսօր հրապարակի, թե 18 թվին ինչ խորհուրդ էր տալու ինձ, կամ 19 թվին ինչ խորհուրդ էր տալու ինձ։ Ես Վարդան Օսկանյանի հետ պրոբլեմ ունեմ, որ ինքը այդ մադրիդյան սկզբունքներով այս ձեր, մեր, այս շիլաշփոթը ավելի խոր շիլաշփոթ է դարձրել։ Հա թող գա, ես էլ եմ գնալու քննիչ հանձնաժողով, ինքն էլ թող գա, ասի, այ ես սենց բաներ պտի ասեի, որ տենց լինի, իսկ որ պատասխանատվությունը, հա, չեմ կարա հերքեմ, չեմ էլ կարա խուսափեմ պատասխանատվությունից, չեմ էլ ուզում։ Բայց իմ այսօրվա ասածի իմաստն է նա, որ ես դահլիճում, ես դահլիճից շու դուրս կռիվ ենք արել, վիճել ենք, դուք ինձ եք դավաճան ասել, ես ձեզ եմ դավաճան ասել, ինչ հնարավոր էր ասել ենք, ասում եմ լավ, մի հատ պահ կա, եկեք հլը փաստարկների դաշտում հասկանանք, կարող ինչ որ բան ես լավ չեմ հասկանում, որովհետև ասում եք ես ամենագետ չեմ, բոլոր աշխարհի բոլոր բանաստեղծությունները անգիր չգիտեմ, չնայած մի քանի հատը գիտեմ։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Վահագն Ալեքսյանյան։ Ու ես նկարի մասին է իրականում ասում։